Ահա հայ հունական գործակցության շոշափելի արդյունքը։ Հունաստանի ռազմական ակադեմիայում այս պահին սովորող 12 հայ կուրսանտները, որոնց հիմնական մասը ընտրել է հետախույզի մասնագիտությունը։ Բարձր երրորդ կուրսի կուրսանտ Մելքոնյան Միքայել։ Ոնց է։ Լավ։ Բարեօր։ Ոնց է գործը։ Ոչ վարն ախարատ։ Դավիթ նորմալա դիշտացում է։ Կուրսանտներն Հունաստանի ռազմական ակադեմիային ընդունվում ամեն տարի հունական կողմի հայտարարած մրցույթի արդյունքում։ Մինչև այս պահ Հունաստանի ռազմական ակադեմիան ավարտել են 116 հայ սպաներ, որոնք հիմա ծառայում են Հայաստանի զինված ուժերում։ Լավ սովորեք, որտեղ լավ պայմաններ կան, որոշ հնարավորությունները կան։ Մենք էլ շատ մեծ կարիք ունենք լավ սպաների, գիտակ սպաների։ Հայ կուրսանտների հետ հանդիպմանը պաշտպանության նախարարը հայտարարեց, որ ռազմական կրթությանը առանձնահատուկ ուշադրություն է դարձվելու Հայաստանում, այսինքն նախարարը մտադիր է Մոնտեմելքոնյան վարժարանը դարձնել լավագույն ավագ դպրոցներից մեկը, իսկ Վազգեն Սարգսյան ռազմական ակադեմիան լավագույն բուհերից մեկը։ Հետևաբար հայկական ռազմական ուսումնական հաստատությունները չպետք է զիջեն հունականին, նույնիսկ ժամանցի կազմակերպման տեսանկյունից։ Ինչ է կարող հիմնական շաբաթ-կիրակի։ Շաբաթ-կիրակին հիմնական ծառայվում ենք, դուրս ենք գալիս, այսինքն կամ մեկ օր կամ երկու, ուրբաթից կիրակի վրա։ Ուրբաթից կիրակի դուրս են գալիս, բայց ոչ բոլորս, որտեղ ծառայում ենք, հիմնականում ծառայություններ կան։ Հայ կուրսանտների հետ Հունաստանի ռազմական ակադեմիայում հանդիպումը պաշտպանության նախարարի պաշտոնական այցի ամենավերջին միջոցառումն էր։ Հայ կուրսանտների հետ հանդիպումից հետո Վիգեն Սարգսյանի պատվիրակությունը ուղևորվեց Թբիլիսի։ Զորափարյան Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական, Հունաստան, Աթենք։